Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, ողջույն ձեզ նրանց, ովքեր հենց հիմա միացան իմ ալիքին ու նայում են իմ տեսահոլովակը. Սիրելիներս, երբ որ հեռախոս արդեն անում եմ, որ պիտի ելույթ ունենամ, Կարեն, խնդում եմ ես, ես էլ ուշաթափված ձեզ բարևում եմ. Ոնց եք, լավ եք, ես լավ եմ, սիրելիներս, լավը որնա, շատ խառն եմ, տեսա, տեսում եք, չէ ինչ էր անում, մեկ ա պտի խոսա, պակազ լիկը բաներ այդ նա բերեցի, ժողորջան, գնում ենք խան, տեսում ես, էլ մա, Կար է խելոք նա, տեսնեց էլ մարդ, կա ինձ նման, որ տոմ սարնում ա, տոմ սարնել ու հետ ընթացքը մտքան ամիս խանութրես, դու ինչի գարես, մեկ է թրիշկի որ այդնաբեր մա, որ լիկը պակաս բան ունի դեր, մի խոսքով սիրելիներս լավ ենք սկսել, շատ հոգնած եմ, հլ այսօր տորտել եմ տխեմի այդ բանցի, նկարել եմ առանձին տեսահոլովակով կթողարկեմ, այսպես էլի, ուրախ զվարդ գնում ենք խանութ, լավ մնացեք, մնացեք ինձ հետ, առայժմ! Չապես տանն եմ, եկել եմ արդեն ննջասենյակ, որտեղ ճամբրուկներս հանել եմ, նախորոք ինչ-որ գնել էի տոպրակներով արդեն վաղուս դասավորել հանել էի դուրս, հիմա այսօր ցույց տամ ինչ գնեցի, սա այսօրվա տոպրակն է, մեջից հիմա ցույց կտամ կհանեմ ինչեր եմ գնել, իսկ հարգելիներս տեսեք արդեն է, սա էլ մյուս տոպրակներս է, ճամպրուկներս է ու արդեն հանել եմ սրանք, որ դասավոր եմ, բաբաբաբամ։ Կոնֆետներ էլ վերցրեցի, շատ մեզ տուպերով չեմ վերցնում, որ կարողանամ խծկել տեղավորել, որ չջարդվի էլ էլ շատ հաստ չլնի ես մասերը, որ տեղավորվի, համեց ես շոկոլատի բանը շվեցարական վիրման ես շատ եմ հավանում, լավներ, դե սրանք էլ արդեն անանուխով են, տարել եմ էլի դուրներն է եկել, մի խոսքով, ես էլ սա, ուրեմն այդ մայկաներն էր, ես տեղ սրանք մեջն էր, հա, ես իմն էր, վերջ երևի, Դե Ֆրանսիայից կոսմետիկան անպայման տանում ենք պարտադիր, տարբեր մակնիշներից բաներ եմ գնել, աչքի կրեմներ են, մի խոսքով ամեն ինչ, ինչ-որ մտքներով անցնում է կամ չի անցնում, հեսա դուխիներ, տարբեր ուրեմն նպատակի համար ծառայող մաքրման միջոցներ, դեկորատիվ կոսմետիկա, դեղերն անպակաս է, դեղեր շատ-շատ եմ տանում, այստեղ կոնֆետ է առանձնահատուկ նվերի համար, մի խոսքով այսպես էլի հելնայեք, տեսեք, լցրել եմ, արդեն գիտեմ ում ինչ եմ տալու, ցուցակից մեջ ուրեմն գրել եմ, ցուցակ ունեմ ես, գրում եմ ում ինչ եմ տանում, մի խոսքով ես էլ այսպես փռեցի, դասավորեցի, տեսա ինչ է, սիրելիներս այսօրվա մենյուն էլ սա է, ուրեմն սունկ եմ տապակում, ձվով եմ տապակել ես անգամ, դե կանաչեղ եմ բան ամեն ինչ տեղը տեղը լցրել եմ, շատ համեղ ես տարբերակով ստացվում, շատ ասեմ ձեզ, շամպինյոն տեսակն է, և սաղ մոնձուկն եմ եփում, իհարկե եփում եմ այսօր վերմիշելով, վերմիշելն էլ տապակում եմ մեր սովորական այն շուտ տարբերակով, ահա, որնի դեպ շատ համեղ է լինում.
Aha, verchi pahin dasavorats, chamadani tsepe pchatsav zhogorjan. Khaytarak vichak. Aha, es sumken gta verchi pahin, khatskelem, chgidem es e hazivem rukzakas pakum. Mi khoskov zhogorjan, arten paketsi patraste. Patrastvem vor durs gank. Ջան, արդեն ճանապարհին ենք, գնում ենք Բրյուքսել։ Այդտեղի թրիչը ավելի հեշտ է ու հարմար է մեզ, քան որ գնանք Փարիզ։ Տաք շոգ օր է, երևի լարվածել եմ, լավ չեմ։ Մի խոսքով ճանապարհին ենք, գնամ, եթե հարմար լինի, էլի կնկարեմ ձեզ, ցույց կտամ։ Բրյուսելի մոտով ենք անցնում, Բրյուսել չենք մտնում, աեροպորտը մի քիչ են կողմ է, ես ձեզ ցույց տվեցի Բրյուսելի շենքերը, ինքան հոգնած եմ, գիշերը ինքան ուշ եմ քնել, առավոտն էլ շուտ արթնացե գործեր, մորձեր, մի խոսքով սպասում եմ, երբ պիտի նստեմ, ինքնաթիռ ու քնեմ, դե լավ սիրելիներս, ի՞նչ աեροպորտ. Արդեն աեροպորտում եմ, անցել եմ, սպասում եմ, որ բացեն ու մտնենք արդեն ինքնաթիռ, նստենք, ստեղ էլ շատ շուկ, բայց արդեն լավ եմ մզգում, ամեն ինչ բարեհաջող անցավ, ամեն ինչ լավ է, կխոսենք հետո, դե լավ։ Արդեն ինքնաթիռում ենք, դիմակները պարտադիրան։ Հինգ ժամ, համարյա 5 ժամ թռչել ենք, ուղի, Բրյուսելի, Երևան։ Այնքան արագ աթոր է մեր ինքնաթիռը, շուտ եկելա հասը, ես արդեն Երևանի աեροպորտում եմ, բայց աղջիկս դեռ չի հասել, այսինքն դեռ ժամանակ կա, սպասում եմ, մենք շատ շուտ ենք հասել, ես էլ երևի շտապ եկա, հիմա սպասում եմ, ինտերնետ էլ չկա այս աեροպորտում, որ կարողանանք միանալ, շատ թույլ է չի միանում, որ շտապեցնեմ, զանգ եմ ասեմ, ես էստեղ եմ, մի խոսքով առաջի տպավորությունը ինտերնետ չկա, շատ վատ էր, արդեն մի հատ վատ տպավորություն ստացա, ոչինչ, լավ եկանք, ամբողջ ընթացքում ինքնաթիռում զրուց ենք արել, ծանոթ մարդիկ չկային, բայց ծանոթացանք ու լավ զրուցացինք, այս անգամ ինքնաթիռում բոլորը հասակակիցներ էին, երիտասարդներ չկար, երևի ամառ չէր, ու այսպես հանգիստ էր, շատ հանգիստ էր,
Մի խոսքով հասել եմ Երևան, բարեհաջող հասել եմ, հիմա սպասում եմ գանիս տանեն։ Դե լավ սիրելիներս, առայժմ ժամը հարկումից Ահա, դու ես նկարի։ Ջան,